Բարև բոլորին։ Այսօր կգործենք այս նախշը, որով կարող եք գործել և ժակետներ, մանկական ժիլետներ, այս նորաձև թեկուզ ժիլետներից, որոնք որ հիմա շատ նորաձև են, նաև ծածկոցներ, ինչու ոչ, յուբկա, ցանկացած իր, բավականին հետաքրքիր, բավականին գեղեցիկ կարամ ասել, եւ ինքը երկկողմանի է ամենակարևորը։ Դրա համար ծածկոցների, ժիլետների համար իդեալական է։ Նախշը բաղկացած է երկու շարքից ընդամենը եւ պետք է հավաքեք կենթ թիվ։ Եվ շատ-շատ հեշտ է։ Բոլորը կարող են գործել, նաև սկսնակները։ Հավաքում ենք կենթ թիվ, յուրաքանչյուր կենթ թիվ, զույգ պետք է չլինի։ Դե եթե կորեք գործելու, ապա թող զույգ լինի։ Գործում եմ 4 համարի հելունով, նայլեր 4 համարի հելունով գործված։ 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 շատ չգործեմ, բարձրանում ենք 2 օղակ, 1, 2, 3, 4-ից, ամբողջը առաջին շարքը, բնականաբար, ինչպես դուք ցանկանաք առաջին շարքը, գործում ենք թելով կիսացյուներ, ժիլետի համար բավականին քիչ են գրել, որպեսի գործեմ, եթե էլի կհետաքրքրի մարդկանց կարեք գրել, որովհետև ինձ թվում է այդ ժիլետը, քանի նորաձև է և դեռ նոր պետք է գա սեզոնը, կարեք գրել, որպեսի ցույց տամ, եթե չհետաքրքրի, ցույց չեմ տամ, որովհետև բավական երկար ժամանակի հարկավոր։ Բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, թելենք վերցնում և մեկսա, առաջին և երկրորդը, գործում ենք թելով կիսացյուն, դե սա արդեն չենք գործում, հա, սա գործված է, հաջորդից գործում ենք ընդամենը թելով սյուն, հաջորդը նույն անցքից և կողքի անցքից գործում ենք թելով կիսացյուներ։ Կրկին նայք, եթե այսպես տեղադրենք, սա պետք է գործենք։ Ամբողջ գործվածքը միայն թելով կիսացյուներ են։ Եվ հաջորդը կրկին կողքից և նայք էստեղ ինչպես ամնում, եզրը և սա, կրկին գործում ենք ներսից և անպայման գործում ենք վերջինը։ Այս պահերին ուշադրություն դարձեք, որպեսի գործվածքը ոչ լայնանա, ոչ նեղանա։ 2 օղակ ենք բարձրանում, շրջում ենք և հաջորդ շարքը, առաջինը բաց ենք թողնում, երկրորդից գործում ենք թելով կիսացյուն, կրկին, նայք այսպես որ տեղադրում ենք, սա պետք է գործենք, հաջորդը, թելով կիսացյուն, նորից ներսից, ընդամենը գործվածքը սա, բացարձակ դժվարություն չկա, միայն դժվարությունն այն, որ պետք է հիշեք, որը պետք է սկսեք ինչպես սկիզբը, կարող եք այսպես թելից առաջնորդվել։
Քանի որ առաջին շարքը այսպես թե այնպես գործում ենք ոչ թելովկիսացիոներ, ապա սկիզբը գալիս է միշտ այստեղից, այս կողմից կներեք։ Եվս հիմա շարունակում ենք մեջից և հետո արդեն սա։ Եվ իհարկե ամենավերջինը, այստեղ երբեք չենք մոռանում։ Այստեղ միշտ ձիք է, որովհետև ձիք եմ գործում օղակները։ Ահա, ընդհանրապես այսքանն է մեր նախշը։ Հիմա հաջորդ շարքը կրկին երկու օղակ բարձրանում ենք, առաջին երկրորդից անցկացնում ենք սա։ Շարունակում ենք կողքից, մեկ թելով կիսացյուն, կրկին նույն անցքից կողքից բայց ցույց տամ։ Կրկին եք մի հատ մեջից և կողքինը։ Հաջորդը։ Կրկին այստեղ պետք է ուշադրի լինեք։ Վերջինը միշտ այդպես է։ Եվ իհարկե վերջին մեր օղակը։ Բացարձակ դժվարություն չկա, շատ գեղեցիկ է, ինձ շատ դուր եկավ, ես երևի կգործեմ որևիցե մի բան, թեկուզ մանկական, գիտեք, ես շատ եմ սիրում մանկական ծածկոցներ, երևի թե կգործեմ, սիրում եմ միատոն, որովհետև չես կարող այդպես խճճվել, դժվարանալ, եթե ինչ-որ նախշ ես գործում, անընդհատ պետք է լարված նախշի ետևից սկսա, ընդամենը առաջնորդվում եք այս թելով և վերջ։ Եվ արդեն կարող եք գործել, շատ հանգիստ, կշատ յուրահատուկ է, շատ։ Այսքանը սիրելիներ, մինչ նոր հանդիպում։